Բարև ձեզ հարգելի հետևորդներ, եթերում Genius-ի շաբաթվա ամփոփումն է։ Ուղիղ 10-րդ օրն է, Ուկրաինայում շարունակվում է ռուս-ուկրաինական հակամարտությունը, երկու կողմից կան մարդկային զոհեր։ Ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Ջավախքում մարդիկ ուշիուշով հետևում են իրադարձությունների զարգացման ընթացքին։ Չէ՞ որ Ջավախքում հազարավոր ընտանիքներ, որոնց եկամտի աղբյուրը Ռուսաստանից դրամական փոխանցումներն են ռուբլիով, հայտնվել են ծանր կացության մեջ։ Եթե ընդամենը 10 օր առաջ 1000 ռուբլին փոխանակում էին 42 լարիով, ապա այսօր ընդամենը 20 լարիով։ Դպրոցներում աշակերտները կհանգստանան 1 շաբաթ։ Մարտի 8-ից մինչև մարտի 15-ը գարնանային արձակուրդներն են։ Անցնող շաբաթ Բաթումիում կայացած Վրաստանի բռնցքամարտի երիտասարդական առաջնությունից մեր մարզիկները վերադարձան հաղթական մեդալներով։ 14 մարզիկից 8-ը մեդալ է նվաճել։ 5.5 խորանարդ մետր տարողությամբ 6 նոր աղբաման է ստացել ախալքալակի սպասարկման կենտրոնը։ Ախալքալակ Նինոս Մինդա ճանապարհը վերանորոգումից ընդամենը 2 տարի անց սկսել է քանդվել։ Վերանորոգված հատվածում ճանապարհախոսերը այնքան խորն է, որ տպավորություն է, թե նշված ճանապարհը նվազագույնը 5 տարի է չի վերանորոգվել։ Այնինչ, այս ճանապարհի վերակառուցման համար ծախսվել է գրեթե 15 միլիոն լարի։ Հայ եկեղեցում սկսվել է մեծ պահոց շրջանը, որը տևում է 48 օր, սկսած բուն բարեկենդանից մինչև Սուրբ Հարության տոնի նախորեն։ Հարկ է նշել, որ պահքի շրջանում հավատացյալները օգտագործում են բացառապես բուսական ծագում ունեցող սննդամթերք։ Հրաժարվում են ոչ միայն որոշակի կերակուրներից, այլև մոլի սովորություններից, շատախոսությունից, ստախոսությունից, հայոյանքից և այլ մեղքերից։ Սիրելի հետևորդներ, այս ընթացքում փորձենք լինել խոնար, դիմանանք, համբերենք, ազատվենք ավելորդից և, որ ամենակարևորն է, սովորենք սիրել։ Մնացեք բարով, կհանդիպենք մեկ շաբաթից։